Ասացիք, որ Արցախից եք, 4 տարի է անցել 44-օրյա պատերազմից եւ արդեն 1 տարի է, ինչ Արցախը հայաթափված է։ Ում եք այցելում այսօր այստեղ, ում համրեք այստեղ։ Այցելում եմ Թորնուհուս Տեկոր համար Ադամյան Կոլյա Աշոտի։ Վիրավորվել է 2023 թվականի սեպտեմբերին, երբ սկսել է Արցախյան երրորդ պատերազմը, երբ հայերս բռնագաղթվել են Արցախից, վիրավորվել է Պոստերում, այնուհետև տեղափոխել են Հիվանդանոց Արցախ, հետո նոր վիճակը շատ ծանր է եղել, կոմայի մեջ է եղել, այնտեղից տեղափոխել են ուղղաթիռով Երևան։ Մահացել է այսօր սեպտեմբերի 28-ին, այսօր նրա տարին է, արդեն 1 տարի է լրանում, որ մահացել է։ 1 տարի առաջ Արցախը հայաթափվեց, կուզեի ձեր ինչ ունենք այսօր, ձեր մտքերը որոնք են, վերադարձի մասին մտածում եք ինչ։ Այո, կուզեինք վերադառնալ մեր Արցախ, եթե միայն որոշվեր Արցախի կարգավիճակը, որ այնտեղ մենք ապրելու ենք խաղաղ, չենք ճնշվելու Ադրբեջանի կողմից, ունելու ենք ինքնորոշում եւ անտանք խաղաղ կյանք։